քարոզչության եւ հակաքարոզչության այս կոշտ արգելքը, որը այս օրենքի նախագծով նախատեսվում է, հա, մեր տեսանկյունից բացարձակ հակասում է Սահմանադրության 79-րդ հոդվածին որոշակիության սկզբունքին, որովհետեւ որոշակիության սկզբունքը պահանջում է, որ օրենքով նախատեսված ցանկացած նորմատիվ վարքագիծ պետք է լինի հստակ։ Իսկ ես ձեզ բերեմ օրինակ, ինչու՞մ է անհստակություն։ Օրինակ, երբ որ ձեզ ասում են կուսակցության դեմ քարոզչության բացարձակ արգելք, հա, նախ ժամկետը չի սահմանափակված այս օրենքով։ Չի սահմանափակված, որ ժամկետի մասին է խոսքը գնում։ Գրած է, որը իրականացնում է, որը իրականացնում է, այսինքն երբ, դա հստակ չի։ Եվ երկրորդը պարզ չի, թե ինչ է նշանակում հակաքարոզչություն։ Մենք դրա շատ կոնկրետ օրինակները գիտենք, եւ այդ օրինակն է, որ ըստ էության Կենտրոնական ընտրական հանձնաժողովը փորձել է ներկայացնել մեզ որպես հակաքարոզչություն։ Վաղարշապատի ընտրություններից անմիջապես առաջ, եթե դուք հիշում եք, Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանի կողմից իրականացվեց Հովհաննավանք վանքային համալիրի գրավում, բառի բուն իմաստով ուժային գրավում իրականացրեց։ Մենք այդ ուժային գրավման հետ կապված Հայաստանի Հանրապետության դատախազությանը ներկայացրել ենք հաղորդում հանցագործության մասին, եւ այդ հաղորդումը ներկայացնելու ժամանակ բնականաբար ձեզանից ոմանք նույնիսկ այնտեղ երևի ներկա են, ենթադրաբար մենք ելույթներ ենք ունեցել հիմնավորելով մեր ներկայացրած հաղորդումը հանցագործության մասին։ Եվ անկեղծորեն հավատում ենք, որ դա այո, հանցագործություն է տեղի ունեցել կամ առերևույթ հանցագործությանը համապատասխանող արարք է տեղի ունեցել։ Հիմա մենք ելույթ ենք ունեցել դրա մասին։ Դա հակաքարոզչություն է Վաղարշապատում ընտրություններին մասնակցող Քաղաքացիական պայմանագիր կուսակցության թեկնածուների դեմ։ Մեր կարծիքով բացարձակ հակաքարոզչություն չի։ Հիմա պատկերացրեք նույն ձևով, եթե ենթադրենք ես փողոցով գնում եմ եւ Քաղաքացիական պայմանագրի կամ ցանկացած ընտրություններին մասնակցող կուսակցությունից որևէ մեկի, որևէ անդամ մոտենում է եւ ինձ վիրավորում է, ես էլ ենթադրենք իրեն հակադարձում եմ։ Դա քարոզչություն է, հակաքարոզչություն է, դա ի՞նչ է։ Այսինքն այստեղ այնքան տարածական եւ առազգական է սահմանված այս գաղափարը, հա, եւ ընդ որում մեկնաբանությունը միայն Կենտրոնական ընտրական հանձնաժողովը պետք է տա, որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ինքը կարող է որոշել, ձեզ գրանցում է, ձեզ չի գրանցում, եւ բնականաբար ելնելով իր ճաշակից, էլի, ասենք եթե դուք 5 տարի առաջ որևէ մեկի հասցեին որևէ քննադատական խոսք եք ասել, դա ֆորմալ իմաստով այս օրենքի համար հիմք կարող է հանդիսանալ դիտորդական առաքելություն չգրանցելու։ Սա ուղղակի ես օրինակն եմ բերում, որպեսզի մենք պատկերացնենք, թե օրենքի մեջ ինչ աբսուրդ է իրականում նախատեսված, որը բացարձակ կամայականության առիթ է տալի։ Հիմա եթե սա բավական չի, եթե սա բավական չի, օրենքի նախագծի քննարկման ժամանակ օրենքի նախագծի համահեղինակ, իսկ իրականում գլխավոր ջատագով Արուսյակ Ջուլհակյանը, պատգամավորը Քաղաքացիական պայմանագրից, հարկի անհարկի պարբերաբար նշել է մեր կազմակերպության անունը, ավելին նա նաև ներկայացրել է, որ մեր գործունեությունն է հիմք հանդիսացել այսպիսի հրեշավոր օրենքի նախագիծ ազգային ժողով լիագումար նիստ բերելու համար։ Մասնավորապես ասելով, որ դեռ Գյումրիից էր, իսկ հետո Վաղարշապատում, եւ այս կազմակերպությունները ստեղծված են մեր կողմից անցկացվող չակերտներով ժողովրդավարական ընտրությունները վարկաբեկելու, դրանց վրա բիծ գցելու համար եւ այլն եւ այլն։ Հիմա որպեսզի պատկերացնենք, թե դա ինչքանով աբսուրդ պնդում է, հա, մենք կուզենանք եւս մի քանի փաստեր դրա հետ կապված շարադրել, ես խոսքը փոխանցեմ պարոն Սաբգուլյանին։